Շարունակում ենք եթերը եւ պետք է ասենք, որ Հայաստանում է լատվիացի գրող Անդրիս Կալնոզոսը, ով հենց հիմա մեր տաղավարում է, նրա հետ է նաեւ ես օրացույցն եմ գրքի թարգմանիչ Նաիրա Խաչատրյանը, բարի լույս։ Բարի լույս։ Բարի լույս։ Ողջույն, շնորհակալություն, որ եկել եք մեր տաղավար եւ իհարկե ողջունենք մեր հյուրին, Տիկին Խաչատրյան, ձեզ եկ ողջունում բնականաբար մեր տաղավարում եւ խնդրեմ ներկայացնեք կապը Հայաստանի հետ, ինչպես ստացվեց, որ այս գիրքը, որը 1.5 տարվա ընթացքում շատ մեծ հաջողությունների է հասել աշխարհում, նաեւ հասավ Հայաստան եւ այստեղ թարգմանության կարիք ունեցանք։ Կապը կարելի ասել, եթե կապի ակունքներին գնանք, դա մոտ 30 տարի առաջվա սկսված պատմություն է, երբ ես գնացի Լատվիայի պետական համալսարանում սովորելու, հենց գրական թարգմանիչ մասնագիտացմամբ։ Հետո դե գիտեք 90-ականները բավականին դժվար տարիներ էին, բավական մեծ վակում ունեցանք, բայց 2008 թվականից մեր գրական կապերը նորից վերականգնվեցին, արդեն ուղիղ թարգմանությունների միջոցով։ Մինչ այդ հիմնական թարգմանությունները ռուսերեն լեզվի միջոցով էին արվում, եւ կամաց-կամաց կապերը ամրապնդվեցին, այսօր հասանք այս գրքին, մինչ այդ եղել են եւ մանկական գրքերի թարգմանություններ եւ ժողովածուներ բազմաթիվ։ Այս անգամ դեբյուտային Անդրիս Կալնոզոսի դեբյուտային գիրքն է, որը մեծ հաջողություն ունեցավ շատ կարճ ժամանակահատվածում, 1.5-2 տարվա ընթացքում 5 անգամ վերահրատարակվել է Լատվիայում եւ արձագանքները ուղղակի հրաշալի են։ Գաղտնիքը միգուցե նրանում է, որ բացահայտ անկեղծ գիրք է, հերոսը այնպիսին է, ինչպիսիք մեր շրջապատում շատ են, բայց շատ հաճախ նրանք լքված են, մերժված են, անտեսված են։ Եվ հերոսի, կարելի ասել, արժանիքներից մեկն այն է, որ ինքնուրույն հաղթահարում է իր խնդիրները, իր հետևից տանելով մի խումբ իրպես լքված, այս դեպքում արդեն ծեր մարդկանց, մերժված մարդկանց, եւ յուրաքանչյուրը գտնում է իր կյանքի աշնանը, հասած մարդիկ գտնում են նոր իմաստներ, նոր ընկերներ եւ նոր աշխուժություն իրենց կյանքում։ Այո, աշունը դառնում է գարուն, որին մենք ենք սպասում այս օրերին։ Սպասում ենք։ Մեր հյուրին էլ հարցը խնդրենք թարգմանեք, ինչպես եղավ Հայաստանի հետ կապը եւ արդյոք սա առաջին գիրքն է նրա հայերենով։ Կանոտիկա սակրար արմենի ու վայտայր տավա պիրմա գրամատա արմենի ու վալոդա։ Ja šī ir mana pirmā grāmata armēņu valodā un pirmais tulkojums vispār. Այո, սա իմ առաջին գիրքն է հայերենով եւ ընդհանրապես այս գրքի առաջին թարգմանությունն է եւ դա հայերենով է։ Un man ir liels prieks par to, jo Armēnija manā sirdī glabā labas atmiņas par ceļojumu pirms 5 gadiem. Եվ մեծ ուրախություն եմ ես ապրում, որ հենց գիրքը հայերենով է թարգմանվել, քանի որ Հայաստանը իմ սրտում ունի շատ մեծ տեղ։ Բայց շո սադարբիբու վիրզա լատվիեշ պուսը լատվիան լիտրիչեր պլատֆորմա ուն վինի իզվելայաս իզդեվեյս, պար կո ես ասմու լյոտի պրեցիքս ուն ապմերնա։ Իսկ համագործակցությունը տեղի ունեցավ Latvian Literature Platform-ը հարթակ գոյություն ունի, որը հանդիսանում է, դա ես եմ մի փոքր բացում, ճակերտները հանդիսանում է միջնորդ լատվիական գրականության թարգմանիչների եւ իրենց հեղինակների միջեւ, եւ նրանք ուղղորդեցին ընտրությունը նաեւ հրատարակչի, ինչի համար նույնպես շատ ուրախ եմ։ Միջնորդը Latvian Literature Platform-ն է։ Ասած, որ Հայաստանը իր սրտում մեծ տեղ ունի, ինչու, ինչպես։ Տեսակիկա Արմենիա տավա սիրդի իր կապեց, կա տեսնոտիկա։ Այս 17. Գադա իզնաց նու կլինիկաս Լատվիա պեց իզդեկշանաս, ուն Արմենիա բի վիետը, կուր ես ադբրավցու, ուն տա մանի ձիդնայես վեսել մենես, klaiņoju pa Armēniju un katru dienu man kļuva aizvien labāk. 2017 թվականին, երբ մեծ այրվածքներից հետո հիվանդանոցից դուրս եկա, պլանավորված էր գալ Հայաստան եւ Հայաստանով շարունակել բուժումը,
Եվ մեկ ամիս գտնվելով Հայաստանում, յուրաքանչյուր օրը ինձ համար դարձավ բուժական մեծ փորձ եւ արդյունքները բավականին լավն էին։ Saule, zeme un pa ceļam satiktie cilvēki man palīdzēja ļoti. Par to paldies. Արևը, հողը եւ ճանապարհից հանդիպած յուրաքանչյուր հայ մարդը ինձ օգնեց դուրս գալ այդ դժվար իրավիճակից։ Այնքան կարևոր է լսել նմանատիպ խոսքեր օտարազգի ներկայացուցիչներից Հայաստանի մեր հայրենիքի մասին եւ կարող ենք ասել, որ նաեւ այս գիրքն էլ հայերենով կդառնա շատերի համար գուցե բժշկող։ Լյոթի պատի կամի ձիր դետ կակացնո արպուս եմ սակը պարմումս շադսլավս լիտս ուն վայ գրամատը վարետու կլութ պար արմենի եմ պարտադու ձիդանա շանաս լիձեքլի։ Կդ դա իզնացը լատվիա բիա լոգդաունս ուն ļoti daudziem lasītājiem šī grāmata deva siltumu un gaismu. Երբ 2000 թվականին գիրքը լույս տեսավ, Լատվիայում lockdown էր, եւ lockdown-ում գտնվելու ընթացքում բավականին մարդկանց այն դարձավ օգնական, ջերմության աղբյուր եւ այո, միգուցե նաեւ Հայաստանում դա կարող է տեղի ունենալ առանց lockdown-ի։ Tāpēc es ceru, ka šī grāmata arī šajos varbūt netik vieglajos laikos varētu palīdzēt armēņu lasītājiem, un tā es varētu viņiem arī pateikt paldies, ka viņi ir palīdzējuši man. Jev aiz dažvar pai mannerum, migucē gīrka kokni inčor mekin, ainpēs inčpēs inz žamanākin oknēts. Հայաստանի հողը։ Գիտենք նաև, որ բացի գրելուց, նաև բեմադրող ռեժիսոր եք, հա, թատրոնում, թատրոնը բերեց դեպի գրականություն, թե գրականությունը տարավ թատրոն։ Ինձին կատու էսի իզնեմոտնո ռաքսնիակը, էսի արի ռեժիսորս, կա նոտիկա, նո թեատրի ատնացիոս լիտերատուրով այ ատպակալ, այ կա տաս սակարաս։ Es visu laiku pa kluso rakstīju 20 gadus, tikai nevienam to nerādīju, to var teikt. 20 տարի, երկար 20 տարիներ գրել եմ, բայց առանձնապես ոչ մեկին ցույց չեմ տվել, դա։ Ուն տագա թեատրս սլեդզա, ուն ման նեբիի քո դարիտ, ուն ման նացաս պարադիտ, քո էսաս մի դարի։ Թատրոնով էր զբաղվում, բայց երբ որ ամեն ինչ փակվեց, հնարավորություն ընձեռվեց լուրջ զբաղվել արդեն գրականությամբ եւ գրվեց գիրքը։ Եվ գիրքը ունենալու է շնորհանդես Երևանում, ապա հետագայում նաև Գյումրիում, երբ է պլանավորվում։ Կատ միգուցե ես պատասխանեմ այդ հարցին։ Գիրքը շնորհանդես կունենա 25-ին ուրբաթ օրը, ժամը միգուցե պետք է ճշտեմ, Երևանում Evn-ը սրճարանում։ Եվ հավանաբար հանդիպում կլինի նաև հեղինակի հետ։ Հանդիպումներ կան հեղինակի հետ, այո, մենք այսօր հանդիպելու ենք Պետական համալսարանում բանասիրության եւ թարգմանության բաժնի ուսանողների հետ, վաղը մենք ունենալու ենք եւ գրողների միությունում հանդիպում գրողների հետ եւ երիտասարդ գրողների հետ Զանգակ գրախանութում Կոմիտասյան մասնաճյուղում լինելու է նաև Արտաշատու մարզային գրադարանում հանդիպում ընթերցողների հետ շնորհանդես եւ շաբաթօրը կլինի գրքի ստորագրություն Զանգակ գրախանութում Աբովյան մասն Աբովյան բոլորին հրավիրում ենք իհարկե եւ հետաքրքիր է քանի որ մեր հյուրը ասաց որ այդքան ջերմ հուշեր ունի եւ ջերմ զգացմունքներ ունի Հայաստանի եւ հայերի հանդեպ նաեւ հասցրել է արդյոք ուսումնասիրել գրականությունը եւ եթե այո ինչ կարող է առանձնացնել Դա կատեգորիա սիլ տասատիեցի բաս արմենիո ցիլվեկեն վայտու պասպեի իեպազիտես ար լիտերատուրու ուն վայ իր կած իես պայց սակրա արմենիո լիտերատուրո Պիրմս բրաուքշանս շեյտ ես լաս իզլասիյու Նարեքս Գրիգոր ժալաբու գրամատ Tā man ļoti spēcināja. Tāpat es, protams, zinu Mimino no galvas, varētu teikt. Es iepazīstu armēņu mākslu un drīz došos arī uz teātri izrādēm šeit.
Մինչ Երևան գալը ես ընթերցեցի Գրիգոր Նարեկացու Մատյան ողբերգությանը, որը շատ հրաշալիորեն թարգմանել է Վալդա Սալմինյան։ Դա ինձ շատ դուր եկավ, շատ հոգուս հարազատ թված, և մոտակա ժամանակ մենք Անդրիսի հետ նաև թատրոններով ենք այցեր ենք ունենալու, ցուցահանդեսներ, և ամեն ինչ արջևում է դեռ։ Եվ որքան ժամանակ եք լինելու Հայաստանում? Ցիկիլ Գիբուս Երևանա, Արմենիա։ Լիդս, 10-ին յունիեմ։ Մինչև հունիսի 10-ը։ Ստրադաշ պե յաունա ռոման, դիշ ուսակշտ է։ Նոր վեպը սկսում եմ գրել Հայաստանում։ Ընտիր, ուրեմն սպասենք մեր հաջորդ հանդիպմանը արդեն Հայաստանում ստեղծված ու ծնված վեպի քննարկման համար։ Այո, եւ իհարկե հրավիրում ենք բոլոր ցանկացողներին գրքի շնորհանդեսին, եւ կարող եք նաեւ ստորագրությամբ գիրքը ստանալ շաբաթ օրը։ Այո, եթե հնարավոր է մեր օպերատորներին շատ շնորհակալ ենք հանրային հեռուստային ընկերության մեր գրադարանում անպայման կլինի, եւ մեր բոլոր աշխատակիցները կարծում եմ կընթերցեն այս հետաքրքիր ստեղծագործությունը։ Շնորհակալ ենք ձեզ, որ եկաք մենք ինքս մեր տաղավար, մեր հաջորդ տեսանյութը Ռեմբրանդի մասին է։